Անոր եւ որդվո եւ օփուին սրբու ամեն։ Ինչու այդպես վախկոտ եք։ Դերևս հավատ չունեք։ Հասրեններ մեր Տեր Հիսուս Քրիստոսը այս հարցն է տալիս իր առաքյալներին, յաշակերտներին, ովքեր նավակի մեջ իր հետ էին եւ ծովի, ինչպես որ գիտն է ասում, սաստրի կողմից, այսպես ալեկոծությունից վախեցած էին, խուճապի մեջ էին եւ չգիտեին ինչ անեն։ Եվ ինչպես Մարկոս Ավետարանիչն է ասում, մեր Տեր Հիսուս Քրիստոսը անվրդով կերպով քնած էր նավախերի մոտ եւ աշակերտները իր այդ անվրդով վիճակից ապշահար, զարմացած մոտենում են նրան հանուն քնից եւ ասում են. Ինչ է, դու չես մտածում կամ չես մտահոգվում այս վիճակով, որ այսպես անհոգ կգնացես։ Եվ Քրիստոս, ինչպես ավետարանը ասում, զարթնելով հրամայում է եւ ծովը խաղաղում է, հողը դադարում եւ աշակերտները զարմանում են, ասելով թե սա ով է, որ անգամ ծովի եւ հողերի վրա իշխանություն ունի։ Քրիստոս այս հարցը տալուց իր աշակերտներին վստահաբար գիտեր, որ դեռ աշակերտները չունեին ամբողջական հավատքը, ուստի շատ դեպքերում նաև վախենում էին։ Մարդկային կյանքին շատ հատուկ բան է վախը, սիրելիներ։ Մենք բազմաթիվ վախեր ունենք։ Մեր ամբողջ կյանքը թերևս ուղեկցվում է վախերով, տագնապներով, որոնք եւ պատճառ են դառնում շատերիս համար մեր կյանքի դժբախտությունների եւ այսպես արգելք են հանդիսանում առաջընթացի եւ բարի գործերի մղվելու համար։ Սիրելիներս, վախը մեկ անգամ չէ, որ Քրիստոսի կամ Սուրբ Գրքում այսպես առանձին տեղերում նշվում է որպես անհավատության նշան։ Ներողություն։ Վախը թերահավատության է հավասար, այդպես է ասում։ Ինչու, սիրելիներ, գուցե մենք բոլորս այդպես չմտածենք, որովհետև մենք մեզ հավատացյալ ենք կարծում։ Եվ մեզանից շատերն ասում են, որ մենք լիարժեք հավատում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, հավատում ենք իր քարոշչությանը եւ հավատում մեռելի հարությանը, բայց անընդհատ վախի մեջ ենք։ Վախենում ենք մեր զավակների համար, որ նրանց մի բան չպատահի, վախենում ենք աշխարհի համար, երբ որ լսում ենք աշխարհի վախճանի պատմությունը կամ հուշող այսպես երևույթներ, այսօրերին առավել եւս մարդիկ հաճախ են խոսում պանդեմիայի հետևանքով այսպես վախերից, եւ շատերը այլաստիճան վախեցած են, որ անգամ իրենք իրենց մեկուսացնելով կտրում են արտաքին աշխարհից, կարծելով որ դա այսօր իրենք ավելի ապահով կլինեն։ Վախենում են սիրելիներ պատերազմներից, վախենում են կորստից, վախենում են առողջության համար, վախենում են միջատներից, ոմանք այսպես ֆոբիաներ ունեն, վախենում են փակտարածությունից, բարձությունից եւ տեսակ շատ ուրիշ բաներից։ Սիրելիներս, վախը որպես անհավատության պատճառ, ինչու ասում է Տեր Հիսուս Քրիստոսը, որովհետեւ անհավատության հետևանք ոչ թե պատճառներողություն, որովհետեւ եթե մարդը ունի հարության հավատքը, անմահության հավատքը, ունի գիտակցությունը, որ այս կյանքը արժընթացք է բոլորիս համար, եւ պիտի գա ժամանակ, եւ մենք պետք է թողնենք այս ամին չեր միանանք մեր ծուչը, եթե ունի գիտակցությունը, որ Աստված իրեն իր նմանությամբ է ստեղծել եւ ինքն էլ պետք է Աստվածանմանության մեջ հաստատվի տիրոջ ողորմությամբ, վերականգնվելով շնորհներում, այլևս վախենալու ոչ մի առիթ չպետք է ունենա։ Շատերն են խոսում վախի եւ դրա պատճառի մասին, հոգեբանները, հոգեորականները, պարզ մարդիկ, այդ ամեն ինչի պատճառը մեկ բառով սիրելիներ՝ մահ է կոչվում։ Մարդս վախենում է մահից։ Ինչու է քրիստոնյան ասում, որ այլևս ինքը չի վախենում, որովհետև ինքը մահվան վախը չունի, քանի որ ունի հարության, հավատքի եւ հույսը։ Հետևաբար այն ինչ որ վախ է համարվում, ընկալվում, դա անընդունելի է քրիստոնյայի համար, անընդունելի է Աստծո համար, հանդիմանելի է Աստծո կողմից մեզ համար։
ինչպես եւ առաքյալներին, այսպես եթե պատկերավոր համեմատելու համար ասեմ, սերներ, այդ նավի մեջ նաեւ մենք ենք բոլորս։ Եվ կյանքի ալիքների վրա այսպես ալիքոցվելով անցնում ենք։ Մեզ թվում է, թե սա ուր որ է պետք է մեր նավը, մեր կյանքի նավը խորտակվի, եւ մենք պետք է մահանանք։ Այդ ալիքները սաստիկ են թերևում մեզ, թերևս հիվանդության ալիքները, պատերազմների ալիքները, դժբախտությունների ալիքները եւ այն հողմերը, որոնք որ այդ ալիքները առաջացնում են։ Մեզ համար սարսափելի են երևում առաջին հայացքից, անհաղթահարելի, բայց իրոչով այդ ամեն ինչը հաղթահարվում եւ խաղաղեցում հանդարտվում է սրտներս։ Մեզ պետք է, որ այդպիսի պահերին, դժվարությունների եւ փորձությունների ժամին մեր մեջի քնած Քրիստոսին արթնացնենք։ Այնտեղ, որտեղ որ Քրիստոս բնակվում է, համարվում է Սուրբ Հոգու տաճարներ, Աստծո տաճարներ, մեր մարմինները, մեր անձերը, մեր հոգիները։ Երբեմն մենք աշխարհի փոքսերի պատճառով մեր ներսում քնածնում ենք Քրիստոսին։ Քրիստոսն էլ տեսեք քարոշությունից հետո է, որ աշակերտների հետ որոշեց անցնի Սովի մյուս կողմը և ճանապարհին բնականաբար բազմաթիվ մարդիկ էին ներ մոտեցել, բազմաթիվ հարցերով ու խնդրանքներով, եւ իր մարդկային բնությունն ուներ, եւ հոգնել էր, եւ ինքն էր հարգիստ էր առնում։ Այդպես նաեւ մենք շատ հաճախ բազմաթիվ հարցերի առատության եւ այսպես երբեմն նաեւ անօգուտ կենցաղային շատ հարցերի պատճառով մեր մեջ մեր հավատքը քնածնում ենք, մեր Քրիստոսին քնածնում ենք մեր ներսում։ Եվ փորձությունների դժվարությունների պահին է միայն, որ երբ որ վախենում ենք, փորձում ենք մեր հույսը ամեն տեղից հառնում եւ ասում ենք, Տեր Աստված, չես տեսնում ապա, խորտակվում ենք, կամ չես տեսնում այդ դժբախտությունից պատահած, կամ այս փորձությունները մարդկության պատահած չես տեսնում, բնականաբար, երբ որ Քրիստոսին արթնացնենք մեր ներսից, ինչպես ավետարանում է ասում, այնպես էլ մեր կյանքում, ները պետք է հանդարտեսնի ամեն ալիք եւ ամեն հող, որը որ մեր բնականոն ընթացքին խանգարել։ Բայց սրելներ, մենք պետք է թույլ չտանք Քրիստոս մեր մեջ քնի։ Եվ միայն այդպիսի դժվարության ու փորձության պահին չէ, որ պետք է Քրիստոսին հիշենք եւ նրան հանենք քնից, այլ միշտ պետք է Քրիստոսին արթուն պահենք մեր կյանքում։ Անընդհատ տիրոջը արթուն պահելով մեր կյանքում, մենք ավելի ապահով անվնաս կընթանանք, քան երբ որ մեր հոգսերով աշխարհի ծաղկաբերնած քնածնենք մեր հավատքը եւ Քրիստոսին մերից։ Մահաս ելներս, մեզ համար այլևս ախենալու չպետք է լինի, եթե մենք ունենք հավիտյան հավատքը։ Հետևաբար, եթե մարդը մահից չի վախենում, շարունակում է եւ ոչինչից չի վախենում։ Տեսեք Պողոս առաքյալը Եբրայցներին ուղված նամակում ինչ ասում։ Եվ ազատի նրանց, որ մահվան երկյուղով միշտ գերության վիճակում են, ահա թե ինչ են օգնելու համար, երբեք հեշտակներին ձեզ չէ ներոցում, ահա թե ինչու նա օգնելու համար, երբեք հեշտակներին ձեր չերկարեց, այլ Աբրահամի սերնդին, ուստի պետք է, որ նա ամեն ինչով եղբայրներին նմանվեր, որպեսզի ողորմած լինի եւ հավատարին քանաբեր Աստծո առաջ իր ծառայության մեջ, հավելու համար ժողովրդի մեղքերը, որովհետեւ ինչպես որ ինքն իմ չարչարվեց փորձության մատնվելով, այնպես էլ կարող է օգնել փորձության ենթարկվածներին։ Ուրեմն սիրելիներ, փորձությունները, դժվարությունները մեզ համար վախենալու չեն, որովհետեւ Տերը մեզ ազատել է մահվան գերությունից։ Ինչպես առաքյալն ասում, որքան էլ որ փորձություններն ու դժվարությունները լինեն մեզ, եւ դրանք մեզ համար անհաղթահարելի թվան, դրանք վախենալու չպետք է դառնան։ Երբ որ մենք չենք կարողանում փորձությունը ինքնուրույն հաղթահարել, այդ ժամանակ մենք պետք է մեր ձեռքերը կանգառենք դեպի Աստված եւ խնդրենք իրենից իր օգնությունը, որ կարողանանք անցնել այդ դժվարությունները։
Այդ ճանապարհը եւ միանալ իր արքայությունում իրեն, ինչպես եւ փոստացված է յուրաքանչյուր կրկվածի։ Յուրաքանչյուր մարդ, որը աշխարհը ծնվում, աշխարհում ծնվում է, նա պետք է իր կյանքում մի առաքելություն ունենա։ Բազմաթիվ են առաքելությունները, գիտեք, մեկը չգիտեմ դատավոր, մյուսը բժիշկ, մյուսը զինվորական, մյուսը ոստիկան կամ տարբեր։ Դա մարդկանց կողմից էսպես որոշված եւ բաժանված առաքելությունը։ Բայց Աստծո կողմից մեզ տրված առաքելությունը մեկն է՝ ապաշխարության կրկին վերադառնալ իր արքայություն։ Ոնց ուզես այդ ճանապարհն անցի, ուզես որպես ոստիկան անցի այդ ճանապարհը, ուզես որպես հոգեվորական անցի այդ ճանապարհը, ուզես որպես բժիշկ անցի, էական չէ, պետք է որ այդ ճանապարհ անցնես, պետք է որ այդ ճանապարհը Քրիստոսը վախտես ու անցնես, ու անցնես իրոջ արքայությունում սրբերի համար նախատեսված խնջույքի մասնակից լինելու։ Այլապես պետք է դռները փակվեն եւ դրսում պետք է հայտնվես, եւ վախերը շատ ժամանակ սնում, մեզ խանգարում են այդ ճանապարհը։ Վախերը մեզ թույլ չեն տալիս երբեմն սիրել, այսպես սառը դատելով ճիշտ գնահատել իրավիճակը, սառը դատելով ճիշտ գնահատել իրավիճակը եւ ճիշտ քայլերով հասնել սուրբացում։ Սելի հավատացաներ, եթե վախը նշանակություն ունենար մեր զավակների համար, պատերազմի դաշտում նրանք երբեք չեն ունենա։ Եղան փախողներ, միանշանակ։ Չերևա, որ այսպես դատելու համար եմ խոսում, բայց մարդկային է։ Մարդիկ դեռ հոգևորային հասունությունը չունեին, այսպես մահվանը դեմ կանգնեին։ Իսկ նրանք, որոնք որ ունեին այդ հոգևոր հասունությունը, երբեմն նաև իներցիայով, երբեմն նաև ենթագիտակցաբար, բայց միևնույն ժամանակ իրենց եղբայրների կողքին, իրենց հետ միասին դեմ կանգնեցին մահվան երկրում, որովհետև հարության հավատ ունեն իրեն։ Մեր զինվորները բոլոր նրանք, ովքեր ունահատարվեցին անուն Քրիստոսյան այրենիքին, հարության հավատ ունեն, նրա համար իրենք մահվան երկրում հավատացին։ Մահը այլևս Քրիստոնի համար գոյություն չունի սիրելիները, հետևաբար վախենալ ոչ մի առիթ չունես։ Սա է նկատի ունի Քրիստոս և ասում է՝ ինչու եք վախենում Տեր հավատները։ Եթե հավատում ես հարությանը, նշանակում է ոչինչի չպետք է վախենաս, որովհետև բոլոր վախերը հիմքում մահն է։ Իսկ հարությունը արդեն մահվան երկրում վերածվում է։ Քրիստոս իր մարտահրավերությամբ, իր չարչարանքներով, խաչելությամբ, մահով մեզ ազատեց մահվան երկրից։ Հետևաբար մեզ է հորդորում այսօր Քրիստոս ասում օրենքից՝ մի վախեցեք։ Մի վախեցեք, որովհետև երբ որ ինձ դիմեք, երբ որ ինձ խնդրեք, երբ որ ինձ դառնաք, ամենակարևորը ամեն ինչ ձեր համար հաղթանալի կլինի։ Անգամ այս օրերին մեր ազգի համար սիրներ, այս փորձություններն ու դժվարությունները, որ ամեն օր, երբ որ զարթում ես, համացանց ես մտնում եւ մի նոր ի վնաս մեր ազգի նորություն ես կարդում կամ տեսնում, անգամ այս պանդեմիայի օրերին, որ հազարավոր մարդիկ այսպես մահացան եւ շատերն են բժշկվել, անգամ այս դժվար և փորձություններով լի օրերին, եթե մենք սրտով դառնանք դեպի Աստված, խնդրենք իրեն մեր ազգի ներսում, մեր ազգն էլ այդ նավակի հետ կարելի համատել, եւ մենք էլ այդ նավակի մեջ ենք ունես, Քրիստոսին հանենք աշխարհի հոգսերով եւ այսպես մեղքերով քնածած Քրիստոսին, մեր մեղքերով Քրիստոսին քնածած հանենք քնից եւ խնդրենք իր օգնությունը չպիտի ուշանաս իրեն։ Դե ինքն էլ հանդարտեսնի այս հողերն ու ալիքները եւ մեզ իր խոստացված նամահարստին Աստծո։ Աստված օրհնից է զորացնում ես բոլորիս։ Թողեր իրոջ Հիսուս Քրիստոսի սերը, Հայրասու օրհնությունը եւ Սուրբ Հոգու շնորհեր ամենքիս այժմ եւ միշտ երանիքյանս ամենից։